Լոնդոնի ֆոնդային բորսայում հնչեցված խորհրդանշական զանգն այս անգամ առանձնահատուկ նշանակություն ուներ նաև Հայաստանի համար։ London Stock Exchange-ում կազմակերպված պաշտոնական արարողությամբ նշանավորվեց Lion Finance Group-ի ընդգրկումը FTSE 100 ինդեքսում։ Խումբը միավորում է Ամերիաբանկն ու Bank of Georgia-ն։ FTSE 100 խոշորագույն ընկերությունների շարքում հայտնվելը դա մեծ պատիվ է մեզ համար, դա իհարկե ավելացնում է վստահությունը հենց ֆինանսական կառույցի նկատմամբ, այսինքն Ամերիաբանկի նկատմամբ, ինչպես նաև ավելի գրավում է ուշադրություն դեպի Հայաստանի Հանրապետություն որպես զարգացող շուկա։ Ամերիաբանկն առաջին հայկական ընկերությունն է, որն ընդգրկվել է Լոնդոնի ֆոնդային բորսայում գրանցված աշխարհի 100 խոշորագույն ընկերությունների շարքում։ Կենտրոնական բանկի նախագահը վստահեցնում է, սա խոսում է ոչ միայն բարձր որակի, այլև կայուն ֆինանսական ցուցանիշների մասին։ Հրաշալի փորձ է, երբ որ վրացական եւ հայկական բիզնեսները համատեղ ձևավորում են օրակարգ, եւ օրակարգը էապես ավելի ամբիցիոզ է, քան իրենք առանձին կարող էին իրականացնել, այսինքն ներգրավելով FTSE 100 ինդեքսի մեջ, դա ոչ միայն որակի, այլ նաև որոշակի ֆինանսական ցուցանիշների մասին է վկայում։ Ու ես կարծում եմ, որ մենք պիտի բոլոր ջանքերը ներդնենք, որպեսզի նման հաջողության պատմություններ ավելի շատ ունենանք, որպեսզի միջազգային ինվեստորների կողմից Հայաստանը եւ Վրաստանը դիտարկվեն այնպիսի երկրներ, որտեղ ներդրում իրականացնելը շահավետ է եւ անվտանգ։ Աշխարհի խոշորագույն ընկերությունների կողքին հայտնվելով Ամերիաբանկը ոչ միայն նոր նշաձող է սահմանում հայկական բանկային համակարգի համար, այլև ներկայացնում է ծառայությունների ու կառավարման նոր չափանիշներ։ Կարծում եմ տնտեսական զարգացման տեսանկյունից էական դեր է ունենալու նոր որակը, նոր պրակտիկան, որովհետև Լոնդոնի ֆոնդային բորսայի ամենավերևի 100 ընկերությունների ցանկում լինելը ոչ միայն նշելու եւ ուրախանալու առիթ է, այլ դա ամենօրյա կատարելագործման նաեւ պահանջ է, որովհետեւ ներդրողները ամեն օր գնահատական են տալիս քեզ։ Սա լավ լուր է Հայաստանի համար, քանի որ շատ օտարերկրյա ներդրողներ իմանում են Հայաստանի մասին, հասկանում են երկրի մեծ տնտեսական հաջողությունը եւ որ այնտեղ գործում են հեղինակավոր ֆոնդային բորսաներում ցուցակված եւ միջազգային հեղինակություն ունեցող հաստատություններ։ Ուստի կարծում եմ, որ դա մեծ առավելություն է Հայաստանի համար։ Լոնդոնի ֆոնդային բորսայում հայկական բանկի ներկայությունը ոչ միայն ֆինանսական հաջողության պատմություն է, այլև Հայաստանի տնտեսական հեղինակության ու միջազգային վստահության ամրապնդման կարևոր ազդակ, բացելով նոր հնարավորություններ երկրի համար համաշխարհային շուկաներում։